Գլխավոր հովանավորներ Toto Gaming, Armenia Wine։ Միացեք մեծ խաղի, միացեք աշխարհին Toto Gaming-ի հետ։ Toto Gaming KTM, ձեր խաղադրույքը։ Armenia, ազգային արժեք, ամեն հայ թող վայելի այս գինին։ Վաչի։ Գրերեք, չէի նկատել, որ այստեղ եք։ Դու ինձ արդեն 2 ամիս է ինչ չես նկատում։ Ինչպես է ձեր ամուսինը։ Տանը չի։ Ես պետք է ձեր ամուսնու աղջկա հետ պարապեմ։ Փաստորեն դու էլ տանը չես։ Հենա, եկավ Փիրուզը։ Wildlife, let's go. Այսօր մենք սովորենք, թե ինչպես ճիշտ կատարել մատուցում։ Ինչա։ Պադաչ։ Տեսումա։ Ձախ ոտքը դնում եք առաջ, աչը մի փոքր հետ։ Ռակետը բռնում եք այս դիրքով։ Գնդակը գցում ենք վերև, հնարավորինս բարձր եւ ուժեղ հարվածում։ Ուժեղ։ Еще одна атака Реала, передача на Кна, Криштиану Роналду. лава, Хапи. После контакта с Ураганом снова выправивает Хапи. Роналду. Пенальти. Ես էլ ձեր սուրճը։ Смотрим. Մերսի Մարեջան։ И Роналду, но пенальти на 3-й минуте
Տիրունջան, բա չգիտես, որ ես կոֆեն դառնել խմում։ Ադե բերերը խմելի։ Բայց ես մարետը ինչ լավ ճոճա չի։ Չիմացար ինչ եղավ։ Ես ամիս էլ տակ տվին։ Подача опасна. Касильяс. 1-0. Реально В гол пользу Валенсии Паку Алькасар добавляет мяч в ворота после того, как Касильяс отбивает. Օնիգձա, արդեն 4 տարի է Ռեալ Մադրիդը սեփական դաշտում Վալենսիային չի հաղթել։ Քանի ուշ չի խաղադրույք արեք, որ Վալենսիան չի պարտվի։ Ստավկե շուտ տվեք, որ գոնե 0-ով դուրս գաք։ Ապրես Արամ ջան։ Կարող ես սովորես, մի հատ ձվածեղ սարքեմ, Լավ էլի Մարետա, մի հիշացրա։ գոնե ապսեի մեջ մի դիր։ Բայց չիմացար ինչ եղավ։ Այս ամիս էլ տակ տվեցինք, Ոնց իմացար։ որովհետև ամեն ամսվա վերջ նույն բանն ես ասում։ Գործերը որ սենց շարունակվի բանկի տակից դուրս չեն գալու։ Շադանունը դուր, պետար ձերդ։ Բարև ձեզ, հավեցեք, նստեք։ Բարև ձեզ։ Փորձեմ լինել կարճ։ Քանի որ դուք արդեն 10 ամիս է չեք կատարում ձեր վարկային պարտավորությունները, բանկը հիմնվելով ձեր եւ բանկի միջև կնքված պայմանագրի 4-ի 1 եւ 25-ի 3 կետերի վրա վճռեց արգրավել ձեր կողմից գրավադրված սպորտ սրճարանը։ Եթե իհարկե 10-օրյա ժամկետում դուք չմարեք վարկի ամբողջ գումարը։ Կոֆե կխմեք։ Շնորհակալություն։ Իմ կողմից էլ մի հատ զարուց։ Էս էլ մեր ունեցածը։ Այդ վարկը չպետք է վերցնեինք, շատ ռիսկային էր։ Տղեկ կարելի է։ Չէ։ Հան, ինչ կա։ Չլսեցիր, 10 օրում 10 միլիոն դրամ պետք է ճարենք։ 10 միլիոն 300,000։ Ինչ 300,000։ Իմ 3 ամսվա աշխատավարձը, որ պարտքեք։ Կաֆեն ձեռներիցս խլում են, դու ընկել ես քո 300,000 դրամի հետևից։ Արա դուք ոնց որ ես կյանքի չնեք, հա։ Այս երկրում արագ հարստանալու երկու ձև կա։ Կամ պետք է մտնես քաղաքականություն, կամ էլ արդար գողություն անես։ Ինչ գողություն, Մարետա։ Կբռնեն բոլորիս կնստացնեն։ Այս զուգարանքի օֆիսա։ Բայց ինչի բոլորիս։ Ես ինչ կապ ունեմ։ Ես մենակ գաղափարն եմ տալիս։ Քաղաքականությունը վտանգավոր է, բայց գողությունը տարբերակ է։ Ուղղակի պետք է հասկանալ ումից։ Ռաֆո մի նվագի չես տենում, մտածում եմ։ Ես ինչ տունա։ Պերուզ ես տուննա, որ հետը թենիս եմ։ Ռաֆո դե մտնայի։ Արի։ Հոր կաբինետն է, երորդ հարկի պատուանն է, փողը սեղանի դարակի մեջ է դրած, իմ աշխատավարձը միշտ տեղից է տալիս, ես կմնամ ներքևը, որ մարդկա կզանգեմ, դու բարձացի։ Բա դու խիչ ես բարձրանում որ։ Ռաֆո չգիտես, ես բարձրությունից վախում եմ։ Ճիշտ է 5-րդ դասանում հիշում ես որ սարից լոշվար ներքև տեից եղավ, չէ՞ այդ մոմենտը։
Ուժեղ խփում ես։ Արա, ես դու ուզում էիր թաղային հեղինակություն աղվանի տնից բան գողնայիր։ Չէ, աղվան Բարիսովիչ, ես ոչ մի բան էլ չի ուզում գողանայի։ Արա իրակետ կա գսող։ Քեզ ինքը վարկե ժամանակ, որ ինձ ասես ինչ է իրանում իմ տան մեջ ոչ աշխատանքային ժամին։ Լյութո։ Ճիշտ ասած, ես կան ժամանակ չէի համարձակվում ձեզ ասի աղվան Բարիսովիչ, բայց ես սիրում եմ ձեր աղջկան։ Ու եկել էի, որ իրան վարդ նվիրեի։ Ոնց սիրում ես։ Փիրուզին։ Այո, ինքը դեռ չգիտի դրա մասին։ Շեֆ աշկի սեսի մենակ չէր, կամերան ինչ-որ մեկին նկարել է, փախավ, չկարեցանք բռնենք։ Ես ով է շուրքի գզողը։ Ես ով է, արա, ճանաչում ես։ Արա յաննասուն, ոնց կարող է աղվանի պեսեն ես չուլքուն ճանաչի։ Վերջ մի ամսից հարսանիք են կանում։ Հը, պեսա, մի ամիս կդիմ անազ։ Ես Փիրուզես տունը վերես գալովի է։ Մայմա ինչպես ակվելու ես։ Բա ոնց, մանկուց երազել եմ շկաֆի հետ պսակվեմ, երկու հատ էլ տամբուշկա ունենանք։ Բայց գիտես չէ, որ չպսակվես աղվանն է քո հետ պսակվելու։ Գիտեմ, բայց այդ մի ամսից։ Իսկ 10 օրից բանկն է մեր այդ մեղրամիս անելու։ Ինչպես արդեն տեղեկացրել էինք 2 օրից Ծաղկաձորում կմեկնարկվի մեծ թենիսի կանանց Հայաստանի առաջնությունը, որի հաղթողը կներկայացնի Հայաստանը Եվրոպայում։ Այս մրցաշարի ֆավորիտներն են համարվում Անի Մարտիրոսյանը եւ Իվետա Սահակյանը։ Հիշեցնեմ, որ Իվետա Սահակյանը ներկայիս գործող չեմպիոնն է, իսկ Անի Մարտիրոսյանը ոչ Կարող է Փիրուզը դե մասնակցի, դետս քաշային կատեգորիա գոյություն չունի։ Սպասի։ Իսկ արդեն վաղ առավոտյան մեր թենիսիստուհիները կժամանեն Ծաղկաձոր, որպեսզի նախապատրաստվեն մեծ մրցաշարին։ Այնպես որ բաց չթողնեք այս բացառիկ սպորտային միջոցառումը։ Աչքիս ես գիտեմ ինչ է։ Իսկ հիմա եղանակի մասին այսօր ցերեկը եւ գիշերը Արի մոտս։ Լավ է աղվան գիրք եմ կարդում։ Ինչ գիրք, արի մոտս։ Չեմ կարա կտրվեմ։ Էդ ինչ գիրք ես կարդում որ։ Չեխովի 3 քույրերը։ Ահա, դե տիրը քրերին էլ վեկալու, արի մոտս։ Ես։ Ինչ ես անում։ Պապա խանգարեցի։ Չէ բալես, գիրք եմ կարդում։ Պապա մի բան եմ մտածել։ Արի հարսանիք ես շաբաթ անենք էլի։ Էդ խի բալես։ Մի ամիս չեմ դիման, ախր սերը խիղտում է։ Արա դու ճիշտ ասում էլի։ Երկաթը տակ-տակ են ծեծում։ Արի մոտս։ Նայ Ռաֆո, մրցաշարին մասնակցում են 32 թենիսիստուհի, որոնցից մեզ առավել հետաքրքրում են երկուսը՝ Անին եւ Իվետան։ Ինչի հենց այդ երկուսը։ Որովհետեւ այս մրցաշարի հիմնական ֆավորիտները իրանք են։ Եվ մեր բախտը բերել է, որ նրանք վիճակայության շնորհիվ ընկել են տարբեր ենթախմբեր եւ իրանց հանդիպումը հնարավոր է միայն եզրափակում։ Լավ, բա հետո։ Քանի որ քո ընկերը ունի հիանալի սպորտային անալիտիկ ուղեղ, ես վստահ եմ, որ Անին ու Իվետան հաղթելով բոլոր մրցակիցներին կհասնեն եզրափակիչ։ Հասկացա։ Մենք մինչև մրցաշարի սկսելը 10,000 դրամ էքսպրես խաղադրույք ենք կատարում, որ Անին ու Իվետան կհայտնվեն եզրափակչում։ Իսկ եզրափակչում էլ կհաղթի Իվետան։ Այդ խաղերը կապում ենք իրար ու հաշվի առնելով, որ այս բոլոր խաղերի գործակիցները բազմապատկվում են, կատարելով պարզ հաշվարկ մենք հասկանում ենք, որ կշահենք մոտավորապես 10,450,000 դրամ։ Դες ես, մարդ այ փողն էլ կտանք։ Բայց հələ մի րոպե։ Բա որ եզրափակչում հաղթի Անին ոչ թե Իվետան, ինչ ենք անելու։ Հա ու հասանք մեր պլանի ամենագլխավոր մասին։ Մենք նենց ենք անում, որ այդ երկու թենիսիստներից մեկը սիրարվի ինձ։ Քանի որ Իվետան գոռոզա ինքնահավան ու գտնվում է խիստ մենեջերի հսկողության տակ, մենք կենտրոնանում ենք Անիի վրա։
Ո՞նց։ Մրցաշարի ընթացքում ամեն ինչ անում ենք, որ Անին մինչև ականջների ծայրը սիրարվի ինձ։ Եզրափակչի օրը խաղից առաջ մենք Անին ուղարկում ենք հաղորդագրություն եւ նախորոք նկարահանված մի ֆոտո, որտեղ իբր ինձ առևանգել են եւ տանջում են։ Իսկ հաղորդագրության մեջ գրված կլինի. Պարտվիր եզրափակիչը։ Եթե չպարտվես կամ հայտնես ոստիկանություն, քո սիրած Արամին կսպանենք։ Տենց է, ինչի ֆուտբոլի վրա ստավկա չենք դնում։ Որովհետև Ռաֆո։ Ես չեմ կարա նենց անեմ, որ Հենրիկ Մխիթարյանը սիրարվի ինձ։ Ինչպես է գնահատում հաղթելու ձեր շանսերը։ Ինչպես միշտ բարձր։ Իսկանում Մարտիրոսյանին համարում եք ձեր հիմնական մրցակից։ Եկեք մանր բաներից խոսենք։ Սոխկացորի օդ ուրիշ է էլի։ Ես էլ աշկից մեր զոհն է։ Ճիշտ է, որ դուք հաղթողի գլխավոր հավակնորդներից եք։ Չգիտեմ, կարծում եմ բոլորն էլ հնարավորություն ունեն հաղթելու։ Իսկ ինչ կասեք ձեր մրցակիցների մասին։ Ես մաղթում եմ բոլորին հաջողություն։ Բարև ձեզ, ես Գոգան եմ։ Ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել։ Մեզ մեկ հատ համար տվեք ու ցանկալի այժմ։ Ճիշտն ասած, բոլոր համարները զբաղված են։ Բայց դուք շատ բարի աչքեր ունեք։ Մի հատ պահած ունեմ հատուկ ձեզ համար։ Շնորհակալություն։ Կներեք, ազատ համար ունեք։ Ճիշտն ասած, բոլոր համարները զբաղված են, բայց դուք շատ բարի աչքեր ունեք։ Մի հատ պահած ունեմ հատուկ ձեզ համար։ Ես իրար հետ ենք քնելու։ Հա, Ջան! Դասեց, պապուկայիս կակար։ այդ թող արի բան եմ ասում։ Ես այսօր անպայման պետքա ծանոթանամ Անիի հետ։ Նայ, ըստ օրակարգի երեկոյան 8-ից 9-ը թենիսիստուիները պրես կոնֆերանս ունեն։ Քանի որ դալիճը շատ մոտիկ է հյուրանոցին, Անին հաստատ ոդկով է հետ գալու։ Ու այդտեղ Արի մի հատ է կրկնենք ինչ պետք է անենք։ Ես գողանում եմ Անիի պայուսակը, հետո վազում եմ, մտնում եմ այն պատի հետևը։ ապրես։ Հենց Անին գոռում է օգնեցեք, հայտնում եմ ես, հերոսի ձայնով ասում ես ձեզ կօգնեմ, հետա պնդում եմ քեզ, մտնում եմ քո հետևից այն պատի հետև, դու ինձ տալիս ես պայուսակը, ես պայուսակը վերադարձնում եմ Անին, ու ես տղա եմ։ Բայց Անիի աչքը մտնելու համար ինձ չես խփի, չէ՞։ Չէ, ինչի պետք է խփեմ։ Հենա եկավ։ Օգնեցեք։ Ես կօգնեմ ձեզ։ Ես էլ կօգնեմ։ Ագրիվ, սրիկա։ Երկուսով ավելի շուտ տբրնենք դրան, և բայր։ Տեսան են, կանգուր են հերոսին։ Ով էր։ Այդ վեջ, պայուսակը դուր։ Կդրես։ Վերցրեք ձեր պայուսակը։ Շատ շնորհակալություն։ Խնդրեմ։ Միգուցե պետք է ոստիկանություն հայտնենք։ Դե եթե ազատ 6-7 ժամ ունեք, կարող եք դիմել եւ ոստիկանություն բաժնում անցկացնել։ Չէ, ես չեմ կարող, ես զբաղված եմ, ես առավոտյան մրցման եմ։
Օ, դուք տենիսիստու եք, ինչպիսի զուգադիպություն։ Մի րոպե, ես ես ճանաչում եմ, Անի… Մարտիրոսյան։ Այո, իհարկե, Մարտիրոսյան։ Ներկայանամ Sport Life ամսագրի գլխավոր խմբագիր Արամ Շահբազյան։ Հաճելի է։ Ինձ նույնպես։ Եկեք ես ես ուղեկցեմ, այս ժամի շատ վտանգավոր է։ Տականքները շատացել են։ Իմջալոց ես մեկ հարկ վերև եմ հանգրվանել։ Արդեն շատ ուշ է։ Եվ ես պետք է գնամ հանգստանալու։ Եվս մեկ անգամ անչափ շնորհակալ եմ, որ օգնեցիք ինձ։ Բայց իմ օգնության դիմաց ես պարգևատրում եմ պահանջում։ Չլինի փող եք ուզում։ Վատ չէր լինի։ Բայց ես կնախընտրեի հարցազրույց վերցնել եւ տեղադրել իմ ամսագրում։ Եթե դեմ չեք։ Ժամփրծանք։ Կատակում եմ, իհարկե, մեծ աճիքով։ Դե ձեզ վաղվա խաղում հաջողություն եմ մաղթում։ Մինչ վաղը։ Մինչ վաղը։ Մինչ վաղը։ Դե մինչ վաղը սիրելիս։ Դե մինչ վաղը սիրելիս։ Դե մինչ վաղը սիրելիս։ Մինչ վաղը սիրելիս։ Մինչ վաղը սիրելիս։ Ես ուզում էիր թռնեիր աղջկասը չպսակվեիր։ Աղվան Բարիսիչ, բայց ես… Ուզում էիր Փիրուզից փխրուն սիրտը կոդրեիր։ Չէ, ինչ եք ասում, Աղվան Բարիսիչ, ես սիրում եմ Փիրուզին։ Արա վախեցար, կատակ եմ անում, ոնց էր սյուրպրայզը։ Շատ լավն էր։ Փիրուզս գլխի ինգա, որ դու ես թենիսի տեղն ես։ Արա դե սիրող սիրտը զգում է էլի։ Քանի որ Փիրուզս թենիս շատ է սիրում, ու սիրող սրտերը չի կարելի իրարից երկար բաժանել, մենք կմնանք ստեղ։ Համ թենիսը կվայելենք, համ էլ մի շաբաթ հետո ձեր հարսանիքը կնվագենք։ Ես ես օֆիցիալ եմ հայտարարում։ Գնացինք։ Փիրուզը այն սենյակն է մնալու։ Մեր սենյակն է ձեր արանքն է։ Հենց որ մինչև պսակվելը նայի հավուշ մի բան։ Ալո։ Լավ էլի Մարետա, ինչ աշխատավարձասի կտամ։ Բասել չես խփելու։ Ռաֆո դրա ժամանակը չի։ Մի հատ վատ նորությունն է, մի հատ լավ։ Վատը որն է։ Աղվանն է ստեղ։ Ուզում է այս շաբաթ Փիրուզի հետ ամուսնանամ։ Բա լավը։ Անին կպել է, վաղը հետ հանդիպում եմ։ Ուզում ենք խաղադրույք կատարել։ Շատ բարի։
Առաջին օրվա առաջին հանդիպումն անցնում է գերլարված պայքարում։ Անի Մարտիրոսյանը պարզապես հիանալի է խաղում։ Առաջ է անցել հաշվի մեջ եւ ապացուցում է, որ ինքնիզուր չի համարվում այս զույգի եւ ընդհանրապես այս մրցաշարի գլխավոր ֆավորիտներից մեկը։ Անին պատրաստվում է մատուցել։ Աստվածի միշպիսի մատուցում։ Մրցակիցը միայն հայացքով է ճանապարհում գնդակը։ Ես զարմանում եմ, թե ինչպես կարող է այսքան նուրբ եւ փխրուն մարմին ունեցող աղջնակն այսպիսի հարված կատարել։ Կարեն, եթե այսպես շարունակվի, վստահորեն կարելի է ասել, որ Անին կվերցնի առաջին սեթը։ Համամիտ է։ Արա դե վատը էլի որ գոչ է խփում։ Աղվան անգրագետ բաներ մի ասա, ամոթ հա։ Հիշեցնեմ, որ Անի Մարտիրոսյանը առաջին սեթում մեծ առավելությամբ հաղթանակ տարավ եւ հիմա էլ հաղթում է 5-1 հաշվով ու յուրաքանչյուր հաջորդ գեյմը կարող է վերջինը լինել։ Կարեցից խաղարը, մարդուստին նաջոգում որ վերջը, կնեց եմ յուրանոց։ Բաբա, հալը 7 խաղ կա։ Կնա յուրանոց դր տելևիզորով կնակ։ Մեկնարկեց օրվա երկրորդ հանդիպումը եւ այստեղ նույնպես բացահայտ ֆավորիտ կա։ Դա Իվետ Ասահակյանն է։ Հիշեցնեմ, որ 3 տարի անընդմեջ նա ճանաչում է տարվա լավագույն տենիսիստուհի։ Բայց արի չմոռանանք, որ նրա բոլոր հաջողություններում մեծ դեր ունի նրա մենեջերը, որը եկեք ճիշտը խոսենք, վերջին մարդը չէ մեր երկրում։ Այո, նրա հարստության մասին լեգենդներ են պատմում։ Բայց արի չշեղվենք ու շարունակենք հիանալ Իվետայի փայլուն խաղով։ Չթողեցին Իվետայի խաղը նայեմ։ Ոնց է վիճակը։ Շատ լավ հաղթում է։ Աղվանը թենիսից բան չի հասկանում։ Ոչինչ։ Մենք առանց իրա կխաղանք։ Ճիշտ ասած չեմ հասկանում ինչ եք ուզում։ Ուզում եմ ուժեղ եւ դիպուկ մատուցում կատարես դեպի իմ կիսատ դաշտ։ Բայց ես ռակետկա չունեմ։ Ունես։ Աղվանը։ Աղվանը։ Արամ։ Դու ով ես։ Ես Արամի հետ եմ։ Այսօր սաղովի ժամը 7-ին գնում ենք ռեստորան։ Ոնց։ Դու էլ ես համարում ապրում։ Հա, մենք իրար հետ ենք քնում։ Շլացուցիչ է։ Շնորհակալություն հրավերի համար։ Արամ, ռակետկա շատ սխալ ձեռքերում է։ Հեսա գնալու Աղվանին ամեն ինչ պատմի։ Ռաֆո հələ իշի ինքը ինչի համար էր եկել։ Հենց որ ոչ մի բան էլ չի պատմի։ Ես գնում եմ Անի հետ հարցազրույցի։ Էս իմ հաջողակ վերնաշապիկն է։ Սրանով գիտես քանյա աղջիկ եմ կպցրել։ Անի ջան, կներեք որ չափնաստում եմ եւ շեղվում եմ սպորտային հարցերից։ Բայց ինձ թվում է որ մենք սիրարվեցինք իրար առաջին հայացքից։ Խմենք մեր սիրո կենացը։ Բարև ձեզ։ Այդ ինչ էիք անում։ Ծաղիկներն եմ ջրում։ Կներեք, ես մեկ ժամից պետք է գնամ։ Եկեք սկսենք հարցազրույցը։ Այո, իհարկե։ Այսպիսի օրիգինալ հարց։ Ինչպիսին է հայտնի տենիսիստուհի Անի Մարտիրոսյանը առօրյա կյանքում։ Մանկուց շատ եմ սիրել այս սպորտաձևը։ Դրա համար էլ մայրս որոշեց, որ ես պետք է զբաղվեմ թենիսով, եւ մինչեւ հիմա էլ ոգևորում է ինձ։ Եթե նա չլիներ, ես այսպիսի հաջողությունների չէի հասնի։ Շատ հետաքրքիր է։ Իսկ դուք հոբի ունեք։ Շատ եմ սիրում աստղադիտակով աստղերին նայել։ Ես կբարձրացնեմ։
Հիանալի ֆոտո ստացվեց, շատ գեղեցիկ զույգ եք։ Մենք զույգ չենք։ Մենք ներկայացնում ենք փաստեր, եզրակացությունները թողնում ենք ընթերցողներին։ Դուք եք լրագրող։ Սա իմ այցեքարտն է։ Եթե ցանկանում եք, կարող եք գալ, ես ձեզ կտրամադրեմ ֆոտոները։ Հա, իդեպ։ Սա իմ կոթեջի համարն է։ Խնդրեմ, համեցեք։ Ինչ անհարմար բան ստացվեց։ Միգուցե խնդրենք իրենց չհրատարակեին նկարը։ Իրենց հետ վիճելն անիմաստ է։ Կներեք, ես պետք է գնամ։ Բայց ես կուզենայի եւս երկու հաշտալ, որպեսզի հարցազրույցը ավելի ամբողջական լիներ։ Եվ եկեք չմոռանանք, ով էր երեք իր կյանքը վտանգում։ Լավ, վաղ կշարունակենք հարցազրույցը։ Ռաֆո։ Ինչ։ Ինչի ես բախկվել։ Ես ինչ իմանամ դու ես։ Սենյակը դարել է Facebook-ով, ասես պտտում ինչ ուզում անում է։ Լսի ինչ եմ ասում։ Այս ֆոտոլրագրողի այցեքարտն է։ Ինձ ու Անին նկարել է ուզում է հրատարակի։ Վերացրու այդ նկարները, որ հանկարծ աղվանեք չտենան։ Կարաս։ Հաշվի այդ ֆոտոները արդեն չկան։ Հանգիստ եղի։ Ինչ հանգիստ, պետք է գնամ ռեստորան, չգնամ աղվանակ սպանի ինձ։ Ինչ ես բողոքում։ Գնալու ես ռեստորան տժաս էլի։ Բայ, ջան, այս այդ երկեր պտի խրկվի Եվրատեսիլ, որ սաղ աշխարը մեր մշակույթը տենա ու զարմանա։ Ես էդի օգնիցիալ եմ հայտարարում, ջան։ Շատ բարձրաճաշակ ռեստորան ես մեզ բերել աղվան, բրավո։ Բա եկեք, քաշեք, Շաննայիս պատներով սարկած խորովաստը։ Ապրեք պատճան։ Իսկ այս կատարումը սիրով նվիրում ենք մեր աղբեր աղվանի աղջկան և նրա փեսային։ Բրավո! Ինչ ես նստե, բեկաս հրավիրի պարելու։ Դու կրկոտ սիրով այրում ես Դանդաղ խալվշում եմ ես, երբ դիպչում ես շուրթերից Ես բարով կանչում եմ քեզ արի, իմ վարվող հոգի Վիշտս խորն է ու հոգիս կրա, մի թողին զայր կողմենա Մի տանջիր ինձ խնդրում եմ Սիրո ճող գիշեր պարքևի Չեմ կարող ես այլևս Կյանք, նկարները դուրդ եկավ Վաղ էլի կուղարկեմ Քեզ փնտրում եմ ես ու չեմ գտնում Ուր ես ու ձեռքդ դու Թող սրտերը մեր բոցավարվեն Եվ սիրո հրտեղ բռնեն Դու կրկոտ սիրով այրում ես իմ միակ Սիրոջիկը Եվ դանդաղ հաչում եմ ես Եվ դիպչում ես շուտերին Ես բարով կանչում եմ քեզ արի Իմ վարվող հոգին մարի Վիշտս խորն է ու հոգիս կրա Մի թողին այսօր մենա
Ռաֆո ֆոտոները հաստատ վառվել, հա։ 100%։ Մեծ տենիսի մրցաշարը թափ է հավաքում եւ արդեն վաղը կկայանան 1/8 եզրափակչի խաղերը։ Ամեն ինչ մեր պլանով է գնում։ When marimba rhythms start to play, dance with me, make me sweat, like the lazy ocean hugs the shore. Անին պատրաստվում է մատուցել։ Ահա եւ ավարտվեց 1/8 եզրափակչի նախավերջին հանդիպումը ու կրկին հաղթանակ տարավ Անի Մարտիրոսյանը։ Բայց սպորտային տրամադրությունը դեռ շարունակվում է։ Վարկյաններ անց կոր դուրս կգա 1/8 եզրափակչի վերջին զույգը։ Ռոբերտ, ես արդեն տեսնում եմ Իվետա Սահակյանին, ով կորտ է դուրս գալիս ժպիտը դեմքին։ Քեզ մաղթում եմ հաջողություն այս խաղում։ Լավ էր խաղում ես այս քրչոտ ռակետկայովդ, ոչինչ, քիչ մնաց քո ուրախությանը։ Ինչ հաճելի է տեսնել, որ մրցակիցները նաև լավ ընկերուհիներ են։ Կեցցես Իվետա։ Իսկ լավը պապան մեզ մենակ թողեց։ Այսօր ամբողջերը միասին եք լինելու։ Ես գնամ զուգարան գամ։ Սպասի։ Հետ գալուց հետը հոտդոգ բեր։ Ծամենք մի քանի հատ էլ ատամիջով։ Լավ, սիրելիս։ Շնորհավորում եմ, հիանալի հաղթանակ էր։ Շնորհակալություն։ Մեր պայմանավորվածությունը ուժի մեջ է, հարցը զրույցի հետ կապված։ Հա, իհարկե։ Եկեք այս ժամից հյուրանոցի դիմացի սրճարանում հանդիպենք։ Հարմար է։ Հա, իհարկե։ Դե, առայժմ։ Փիրուզը։ Ապեսկյան։ Ես ինչ համովա։ Վայ։ Ինչ պատահեց, սիրելիս։ Հեսա խայտարակ եմ ալնում։ Արակ քշի, թե հեսա մեքենատ խայտարակ մեջ կանեք։ Դիմացի։ Վայ, տատիկով հարվածեց փորիկից։ Ազիզ ջան։ Մենք չեմ դիմանում, դուրս է գալիս։ Սավերը սկսվել են արդեն։ Հա։ Աղջիկա թե տղա։ Դուրս գա տենանք։ Քշի։ Ներեցեք ձեզ մեկ վարկյանով կարելի է։ Կներեք, ես շտապում եմ։ Իսկ ես պնդում եմ։ Ես նկատել եմ, իսկ ես շատ ու շատ իրեմ, որ դուք միաժամանակ հանդիպում եք երկու աղջկա հետ։ Հա, հետո։ Դա շատ լավ է, որ դուք չեք երկում այդ փաստը, դա նշանակում է, որ մեր խոսակցությունը կլինի ավելի առարկայական։ Ինչ եք ուզում։ Եթե դուք չկատարեք իմ պահանջը, ես ստիպված կլինեմ այս աղջկա հորը պատմել երկրորդ աղջկա մասին եւ հակառակը։ Ես ինչ շանտաժ ես անում։ Գլուխդ կջարդեմ։ Ո՞վ արա։ Ես համաձայն եմ։ Կարելի է ձեր սրբիչները փոխել։ Ռադլի արա։ Շատ բարի։ Ես շանտաժ անում ես։
Հանգստացիոն դու վայրենի չես։ Ես ինչ։ Զգուշացնում եմ, մենք փող չունենք։ Վիրավորում եք ինձ, ես գումարի համար չեմ եկել այստեղ։ Դուք ինձ հետ պետք է մի տեղ գաք։ Ուր։ Ես հատուկ խմբակ եմ այցելում, որտեղ մենք հավաքույթներ ենք անցկացնում։ Յուրաքանչյուրս ամեն ամսվա վերջում պետք է 2 հոգի նորեկ բերենք։ Ու ձեզնից երկար ժամանակ չի խլի։ 3 ժամ։ Բայց ես հիմա մարդ պտի տենամ։ Անին, անհոգ եղեք։ Ես ձեր անունից Անիին նամակ եմ ուղարկել, որ չեք գնալու։ Հանգստացիոն դու վայրենի չես։ Ինչ։ Ուր ենք գնում։ Եթե աշխարհում տիրում է քաոս կամ ճանապարհին հանդիպես մեծ փոս դու չփարանես մեր բարի հերոս աթամակվիր բրգության պարոս լույս տուր մենավին բոտարներ ակենք մեր չանուպարին Հեսա պուշում ես ինչ-որ սեկտա է բերել։ Լուրջ ես ասում։ Սիրելիներս, հույրեր և եղբայրներ, այսօր իմ ուղերձը լինելու է չարի մասին, որը շատ հաճախ կացարան է գտնում մեր հոգիներում, բայց մինչ այդ մոռանանք մեր առօրյա հոգսերը, մեկ-մեկ ու նկատմամբ լսենք սիրով, շրջվեք ու համբուրեք ձեր կողքի նստածին, այո, շրջվեք և համբուրեք, դե, ավելի համարձակ, Շնորհակալություն պետք չի։ Ինչքան էլ փորձես մերձավորիդ վանել, միևնույն է, սերն իր գործն անելու է։ Հանելույա! Հանելույա! Երանի նրանով չարը մեջից հանելույա, իսկ բարին սրտում պահելույա։ Պահելույա! Փրկության փարոսը, իր լույսը և հույսը ամբողջ աշխարհում եք սփռելույա։ Սփռելույա! Չի սփռելու։ Խայտառակ ես անում։ Ես տեսնում եմ մեր նորեկը շատ ակտիվ է։ Վեր կաց և քայլիր։ Դեպի բեմ։ Գնա։ Դե, ավելի վստահ։ Հրաշք, նա քայլում է։ Չէ ուղղակի ազատ աթոռ չկա նս։ Խոսքերն ավելորդ են եղբայր։ Ով հավատա, նա քայլելույա։ Խնդրում եմ, ուղղեք ձեր սրտի խոսքը մարդկանց։ Վստահիր ուժերիդ, հավատաց արավիր, մի ապաղիր, աղոթիր։ Կարճ և հանքարոյ։ Ոնց է գոհես մեզանից։ Շատ։ Դե ուրեմն մի խնդրանք էլ ես ունեմ։ Աստղադիտակ որտեղից կարանք ճարենք։ Դրանց բուկլետները ինչ ես հետդ վերցրել։ Կարող ես սկսես բաժանելը։ Այս կողմը կարանք մեր կաֆեի մենյուն տպենք։ Ջան, Իվետան էլ հաղթեց։ Մարետան է զանգում։ Երևի փողի համար։ Ժամանակ չկա։ Ես գնացի Անիին գայթակղելու։ Շատ որակով թուղ տա։ Բարև ձեզ։ Ուշ չի հարցազրույցի համար։ Կներեք, որ չկարողացա գալ։ Թույլ տվեք քավել իմ մեղքը։ Իսկ ինչպես։ Եվ ինչու ենք մենք բարձրացել տանիք։ Եթե չեմ սխալվում, դուք սիրում եք նայել աստղերին։ Խնդրեմ։ Ինչ հաճելի անակնկալ է։ Շնորհակալ եմ շատ։ Փաստորեն դուք եք հետաքրքրվում աստղագիտությամբ։ Այո, իհարկե, ես դպրոցական տարիներից բոլոր մոլորակները անգիր գիտեմ։ Մերկուրի, Վեներա, Երկիր, Մարս, Սատուրն, Յուպիտեր, Ուրան, Նեպտուն, Պլուտոն։ Իդե Պլուտոնը 2006 թվականից էլ չի համարվում մոլորակ։ Ոնց։ Ահա։
Արա դե սովետի ժամանակ լավ էր էլի։ Պլուտոն կար, բան կար, սաղ ծախի կերան։ Ահա եւ Սիրիուսը։ Ոչ միայն մեր շան համաստեղության, այլ նաեւ գիշերային երկնքի ամենապայծառ աստղը։ Նայեք։ Իդեպ Սիրիուսը, ինչպես նաեւ աստղերի զգալի մասը, հանդիսանում է կրկնակի աստղ։ Այսինքն Դե երկու աստղ պտտվում են միմյանց շուրջ եւ ունեն գրավիտացիոն կենտրոն։ փաստորեն մարդիկ էլ աստղերի պես չեն կարող լինել միայնակ եւ ձգում են միմյանց։ Կարող է ինձ մի քիչ հետամնաց համարեք, բայց ես ասպես չեմ կարող։ Ես երևի իզուր բարձրացա։ Վերջացրեցիք, հավաքեմ աստղադիտակը։ Սախորը քեզ եմ սպասել, որս, հրիպա չեմ։ Կարող է դու ինձ մի քիչ հետամանաս համարես, բայց ես այսպես չեմ կարող։ Բարի լույս։ Բանուս ադես։ Արես, դուր ես, մի օր կանդրոյ տակ չպայինք արդեն ուշանում ես։ Բալես դու սրան պտի բռանդ մեջ պայես։ Բայ կներեք աղբան բարիսիչ, ես ես նոր եք առնեմ։ Ամեն ինչ եք ստեղ նստել, դուրս են ես լավ եղանակ, միգուցե գնանք պիկնիկի, բրուսեմ գիրկը, ինչ կասեք։ Ճիշտ ասում, այ գնանք պիկնիկի, հա։ Եկեք գնանք։ Չեմ կարծում, որ այստեղից ավելի վատ լինի։ Գնացինք։ Բրավո, դու այդ նկարները չես ոչնչացրել ու այդ թերթը տպվել է։ Հիմա ամբողջ հյուրանոցով մեկ մեր նկարներն է։ Ես աղվանից տեղից հեռու եմ տանում։ Դու հյուրանոցում բոլոր թերթերը կվերացնես, եղավ։ Աղվան, հոտ ա գալիս են կոնտաժ։ Ասում եմ դու ես ուտելու, ասում է հոտ ա գալի։ Բացակից պետք է հոտ գա, թե չէ լիր ծուկ։ Լավ վերջացրու։ Հիշի, այն ձգից որ հոտ չի գալի, այդ ծուկը թափելու բան ա։ Հասկացա։ Էդի ես օֆիցիալ եմ հայտարարել։ Ասա, թերթերը ոչնչացրեցի։ Այսօր քո պատճառով սաղորը փիրուզի գերին եմ տարել։ Եզրափակչին 3 օր մնացին, ես հլահանի հետ դուքով եմ խոսում։ Արի սոր քնենք,
Վաղ առավոտ կգնաս թարմուղով անին կկպցնես։ Բայց ինչի մենակ այսօր։ Արեմ 3 օր լավ քնենք, հանգստանանք, ու հետո շատ թարմուղով գնանք մեր կաֆեն հասնենք բանկին, ինձ էլ Փիրուզին։ Չի անի սիրարվելու process-ը պետք է արագացնել։ Այս դաշտային ծաղիկները ձեզ։ Կարծում եմ սրա կարիքը չկար։ Մի մերժեք, ես իմ ձեռքերով եմ հավաքել։ Շատ գեղեցիկ դաշտային ծաղիկներ եք հավաքել։ Միջանցքից։ Ճիշտն ասած եկել էի երեկվային պահվածքի համար ներողություն խնդրեի եւ վաղվա խաղում ձեզ հաջողություն մաղթեի։ Ներողությունն ընդունված է։ Բարի գիշեր։ Եկել եմ եւս մեկ անգամ շնորհակալություն ասեմ ծաղիկների համար։ Այսինքն մենք կարող ենք համբուրվել։ Մենք մենակ չենք։ Ազիզ։ Արա աղջիկաս դավաճանում ես ես ու ռոդի հետ, մերկաս, Դո ինչ չէ, մերկաս, 10 ռոպեից իմ սենյակում ելես, 2 հատ եվրո հարամ դիզայներ եմ կանչել, որ հարսանիքը սիրուն ձևով փաթեթավորեն։ Ես ակնվեմ գամ։ Ես միա զուգարանից օգտվեմ, ժանաս 2 ժամա մտելա զարդարվում է։ Դե չուշանոս։ Ռաֆո։ Ոզի բացրեցի պաղկվեմ, ոգնում խաղերն են։ Շնորհավորում ենք Իվետա Սահակյանին այս փայլուն հաղթանակի կապակցությամբ։ Ահա տեսնում ենք Իվետայի հովանավորին։ Եթե հավատանք ասեկոսներին, ապա նրանց շփումը չի սահմանափակվում միայն հովանավորությամբ։ Ինչևէ, եկեք վայելենք քառորդ եզրափակչի մյուս խաղը։ Եկեք վայելենք, Ռոբերտ։ Ասեմ, որ հաջորդ զույգը արդեն դուրս է եկել քո։ Արա զզվզրի կարա ձեր թենիսով։ Ուր նայում ես, թենիս։ Ուղիղ կանգնի վայ։ Փիրուզա, ձեռքերդ վերև, փորիկը հետ քաշի, ապրես լավա։ Արա, ոնց են մեր դիզայներները։ Պիտի որ դուրդ գան։ Գտիկ միտուր բայ։ Ուսպակոյս աղջին, ով աղդիկ տալին։ Ուղիղ կանգնի։ Աղվան, որտեղից ես պեղել ես գենդերազուրկ տիմաֆեյներին։ Արա դե իմ դուրն է չեն գալի։ Բայց ասին ամենալավը սրանք են հարսանիք փաթեթավորում։ Ռավո ոնց է վիճակը։ Անին խաղն արդեն սկսել է, չես գալիս։ Կգամ, անպայման կգամ։ Ուր կգամ, հետում ես խոսում։ Մամայիս։ Բասը ինքն էլ գա, քո մերը մերն էլ ա։ Կասեմ։ Արա սկի մեջ է ճիճար չկա։ Արա քելը հետանք մի կտոր հաց ուտենք։ Անին չի կարողանում ընդունել գնդակը եւ այժմ պատրաստվում է հաջորդ պատուսմանը։ Այսօր անի խաղը անճանաչելի է։ Շատ ցավալի կլինի, որ նման ուժեղ թենիսիստուհին քառորդ եզրափակչում հրաժեշտ տա մրցաշարին։ Ոնց է վիճակը։ Վատ, կրվում է։
Անի Մարտիրոսյանը կրկին պարզ իրավիճակում չի կարողանում ճիշտ կողմնորոշվել։ Անին պետք է շուտապույտ կենտրոնանա։ Այսպիսի խաղով նա կտապալի ամբողջ սեթը։ Ո՞նց խերով էր։ Շնորհավորում եմ ձեզ։ Քանի սենց լավ տրամադրություն ունեք, միգուցե այսօր հանդիպենք, համել հարցազրույցը կշարունակենք։ Ճիշտն ասած երեխաներին արդեն խոսք եմ տվել, որ այսօր կայցելեմ ճամբար։ Ես ես կարող եմ ուղեկցել իմ ավտոմեքենայով։ Կհամաձայնվեմ միայն մեկ պայմանով։ Եթե այդ համբուրի համար եք ասում, խոսք եմ տալիս էլ չի կրկնվի։ Ես նկատի ունեի, որ ինձ հետ պետք չի օֆիցիալ դուքով խոսել։ Ոնց ասես, տենիսիստ քուր ջան։ Սենց։ Հա, մեռնեմ ջանիդ։ Էս ինչ ծուխ է։ Վտանգավոր չի։ Չէ, վտանգավոր չի։ Նորմալ է, նորմալ է։ Նորմալ է։ Մենք սպասել ենք հետ երկար, բարի գալուստ, մեր Դեդե դու անի սիրածն ես։ Ես էլ էի շատ կարոտել։ Անպայման։ Կարելի ասել հա։ Գիտեք ինչ եմ ուզում։ Հարսանիքի տեղը են կինոների նման այդպես կանաչ դաշտում ալնի։ Ալտարը։ Այ անդարը, բայելիչ, բայ անդար կդիլի։ Յանդար չլելիս մեծ սոսաբարիկ է ուզում, որ բերեն գրած ունի մեծ տարերով։ Այլ ինչ ասոսում։ Այսօր էլի հավաքույթ ունենք։ Քո խոսքը առաջնորդին ոգևորելա։ Ինձ ուղարկեց, որ քեզ հրավիրեմ։ Չեմ կարական կարամը զբաղված է։ Արամը պետք չի։ Առաջնորդը մենակ քեզ է կանչում։ Ես էլ եմ զբաղվում։ Քաչ ասես չեմ կարական։ Ճիշտն ասած, ես կարծում էի, թե մենք արդեն ընկերացել ենք։ Ես չէի ուզի ավելորդ անգամ հիշեցնել, բայց շանտաժն ուժի մեջ է։ Երեխաները շատ են սիրում Անին։ Ինչքան էլ զբաղված լինի, մի ժամանակ է գտնում մեզ այցելելու համար։ Գիտեք ինչ, իդեպ Անին կարող է շատ լավ խթան հանդիսանալ երեխաների համար։ Հետագայում մեծ թենիսիստներ կդառնան։ Համաձայն եք։ Հա։ Քամին էլ անցաչապա ճամբարի դրոշակը փոքեց եւ գցեց։ Երեխաներից մի քանիսը ուզում էին բարձրանան եւ սարքեին։ Ես չթողեցի, որ երեխայը բարձրանա մի բան լինի։ Երեխաները միշտ կարգու կանոնով, միշտ հագնված, պատրաստված։ Հասկացա, որ դուք խիզախ տղամարդ եք։ Կարող եք դուք կարողանաք մեզ օգնել, հա։ Հա։ Շնորհակալություն, որ համաձայնվեցիք։ Ինչի համաձայնվեցի։ Սենց անիմաստ կյանքս ավարտվելու է։ Վերջ, իշտում եմ։ Ապրես, Արամ։ Եթե դրոշակ ուղեք, ճամբարի կողմից հերոսի մեդալ կստանաք։ Էդ մահու։ Այսօր դուք կլինեք մեր ճամբարի պատվավոր հյուրերը, քանի որ դուք նման եք մեր ճամբարի խորհրդանիշին։ Պայծառ ինչպես արևը եւ խիզախ ինչպես արծիվը։
Ռաֆո, ես այսօր չեմ գալու։ Ուզում եմ կազմակերպեմ անի հետ առանձին մնամ։ Եղավ, հիմա հարմար չի, հետո խոսանք։ Դուք բոլորը հիշում եք այս երիտասարդին, որին հրաշք օգնեց, նա վեր կացավ սայլակից ու քայլեց։ Եվ այսօր նա իմ օգնությամբ կանի ավելի։ Լավա, այսպես պահի։ Այս տաղանդավորները իշքան են տալու ես սրաշկի մար։ Մարդա 1000։ Գշվել են արել։ Խապի բանի։ Ադեպտի սայլակով բավարարվի էլի։ Դու երեխաների դուրը եկար։ Խիզախարծիվ։ Շնորհակալություն, պայծառ արև։ Արամ, ինչու թեքվեցիք։ Ես ավելի կարճ ճանապարհ գիտեմ։ Փոքր ժամանակ ստեղ շատ եմ եղել։ Էս ինչ եղավ, փչացավ։ Նորմալ է։ Բայց կարող է այս անգամ նորմալ չի։ Որտեղից գիտեիր այս տնակի մասին։ Հայրիկիս հետ արշավների ժամանակ հաճախ այստեղ էին գիշերում։ Հեսա կրակը կվառեմ կտական։ Արամ, էլ չեմ դիմանում, սիրը խեղդում է, բեբի։ Քո հեռախոսն էլ չի բռնում։ Չէ։ Եթե վաղվա խաղի համար ես մտածում, մի անհանգստացի, ես առավոտ շուտ մեքենան կսարքեմ։ Այսինքն այստեղ ենք գիշերելու։ Մի վախեցիր, խիզախարծիվը քեզ հետ է։ Ես հենց խիզախարծիվից էլ վախենում եմ։ Հեսա ես քեզ համար ընենց մահճակալ կկազմակերպեմ, հյուրանոցից լավ կքնես։ Շատ մի տանջվի։ Ես միևնույն է միայն տանն եմ կարողանում հանգիստ քնել։ Ու առհասարակ աշխատում եմ տնից երկար չբացակայել։ Ինչի։ Մեկ տարի է, ինչ մայրս հիվանդ է ու ես եմ նրան խնամում։ Հիմա էլ անհանգիստ եմ, որ չեմ կարողանում զանգահարել։ Չգիտեմ ինչի քեզ ես ամենը պատմեցի։ Բայց եթե գլուխդ տարային պրոբլեմներով կներես։ Չէ, խնդիր չկա։ Իսկ այ դու վաղը խնդիր կունենաս։ Եթե մեքենան չսարքես ու ես ուշանամ կիսաեզրափակչից։
Bon appétit, mademoiselle. Սա իմ նախաճաշն է։ Դե կներեք ձեր գեղազանցություն, ծաղերի վրա հաց պանիր եղջիկ չի աճում։ Մերսի։ Իսկ մաքենան սարքեցիք, մսյո։ Oui. Այ քեզ բան, Իվետա Սահակյանը չի կարողանում վերադարձնել մրցակցի հատվածը։ Նա տանուլ է տալիս առաջին սետը։ Կարծես թե սենսացիա է հասունանում։ Այո Կարեն, բայց արի չմոռանանք, որ Իվետան այդպես հեշտ չի անձնվում եւ պետք չէ շուտապույտ կանխատեսումներ անել։ Խաղը դեռ առջևում է։ Տեսար որ հասցրեցինք։ Մնալու ես չէ խաղը դիտելու։ Իհարկե։ Դու ինձ հաջողություն ես բերում։ Դե ես գնացի։ Ալո։ Ուր ես արա։ Զանգումը Փիրուզը չի վերցնում։ Երևում է քնած է մնացել։ Մի հատ թափով գնա վերցրու 20 րոպեից հարսանիքի փորձին ըլեք։ Եղավ։ Արագացրու արա։ Բայ մի անհանգստացեք, ամեն ինչ կհասցնենք։ Տեսնում ես Կարեն, ես քեզ ասում էի, որ պետք չէ շտապել։ Թենիսը անկանխատեսելի է։ Իվետայի մոտ կարծես երկրորդ շնչառությունն է բացվել։ Եվս 2 գեյմ եւ նա կհաղթի ամբողջ խաղը։ Այո, Ռոբերտ Խոստովանեմ, որ կանխատեսումները սխալ էին, բայց ես նկատել եմ, որ սա առաջին դեպքը չէ։ Երբ Իվետան խաղի մեկնարկում պարտվում է, սակայն հետո տանում է կամային հաղթանակ։ Սա կարծես թե նախապես մշակված մարտավարություն է։ Բայց ինչի ենք փոխում շորերը։ Հիմա գնում եմ այդ հարսանիքի փորձին։ Գիտես, երեք գիշերն ինչ եղավ։ Ռաֆո, հիմա չէ։ Դու գնա իմ տեղը նստի տրիբունայում, որ անին մտածից տեղ եմ։ Հերվից չի ճանաչի։ Նորապսակները հագնվում են, հիմա կգան։ Մենակ շորերը տենակ, մամա ջան։ Բա տեստերն ուրա։ Խնդրեմ։ Էս կլուննովա։ Սպեշլ հրավիրված մարդ է։ Դուք հեսա փորձը կտեսնեք, նոր կգնահատեք։ Վայ երեխեք, եկան։ Աղվան, կարծում եմ քո անթրաշինկերներն այս ամենը շատ դուր կգան։ Հələ մի րոպե։ Արես ուզում եք ինձ խայտարակ անեք։ Վայ, սա ժամանակակից արվեստ է։ Այ արվեստա գեյ։ Դու հիմա ժամանակակից տենց ես ուտելու։ Կայրե կարա, կայրե։ Ախպայրս, քոզի արասների համար հետո ես սխչալու։ Կայրե, կայրե։ Այ հիմա ճանաչում եմ աղվանիս։ Սիշ պատմության մեջ ընկա։ Որ զանգում եմ, ինչի չես պատասխանում։ Հորդ հայկնիկ է մարա։ Ես ինչ խզողնանի չոր ես հագել։ Հարսանիքից փորձն ենք անում։ Բա պես են ուրա։ Մարետա, ես քեզ հետո ամեն ինչ կբացատրեմ, մենակ հիմա գնաս տեղից խնդրում եմ։ Գնամ։ Հանի ես շորերը դրադերա։ Դու ով ես։ Ոնց ով ես։ Մամասա։ Աղվան։
Մարետ։ Ես մեր հետ կարգին մուժիկ ա, խիշու չէիր ծանոթացնում։ Այսօր իրիգուն գնում ենք ռեստորան, մեր ծանոթությունը նշելու։ Չոր մտանք ֆինալ։ Մարետան է եկել, հիմա աղվանենց մոտ է։ Յուրջ, հանգստացի, ասել եմ մամասա, վաղը վերջին օրն է։ Անին պտի սիրարվի ինձ, այսօր հրավիրում եմ ռոմանտիկ ընթրիքի։ Ներողություն ջուր կխմեք։ Ահա։ Հասկանալի է։ Շնորհակալություն։ Դու նույնպես շատ լավ տեսք ունես։ Շնորհակալություն։ Ալո։ Ինչ ալո, ուր ես։ Զբաղված եմ։ Դե ուրեմն թափով արիլ եւ ռեստորան։ Մենք արդեն հասել ենք, մտնում ենք ներս։ Այ, ինձ իրար տենիսի ստույնա, ապա գնամ սելֆի անեմ կամ։ Այ բալաջան իշ տենիսի ստույ, արի դիկտոր ասուտ է։ Բարև ձեզ, կարելի է ձեզ այդ սելֆի անեմ։ Խորովա, թոնդրի, մաղալի, մեկ է դարս։ Ապրես ազիզ։ Իոտ է շիշարաղ։ Արամ, ինչ պատահեց։ Հեռախոս է իման գալիս։ Ես գնամ լվացվեմ, համել մենյուն կուսումնասիրեմ։ Ես գույն ինար որին մերնեմ, գույշ կուտես։ Միտասը կտոր։ Ռաֆոշ տապարի լեոն ռեստորան։ Ես անի հետ ստեղ եմ, աղվանենք թարսի պես եկել նստել եմ մուտքի մոտ։ Հարսի պես չէ, թարսի պես։ Ես է Ժանեի սենտրած ռեստորանն է, էլիտար։ Գոնե մեկ անգամ քաղաքավարի կընտրենք աղվան։ Ադե չեմ սիրում սես տեղեր։ Բարև ձեզ, համեցեք կներեք, արա ոնց որ հայ չններ։ Դե դուք մի բան զակասվեք, ես գնամ չերազրկվեմ կամ։ Հանգիստ հավաքի քեզ, ամեն ինչ լավ կլինի։ Թե ասիգլին էի, նստած չիշիկ կան էի, Շալաղաջը լավ էլ է ժան աստե։ Արամ, ինչ ա եղել։ Մենուն եմ կործրել։ Ոչինչ, նորը կխնդրենք։ Մատուցող։ Մեզ մենյու կբերեք։ Օհ, ոչ, այս սեղանը պատվիրված է։ Ափսոս, լավ գնացինք։ Այս սեղանը ազատ է։ Դա էլ է զբաղված։ Խայտարակություն։ Մեկ նույնիսկ մեկ րոպե այստեղ չենք մնա։ Գնացինք։ Ես ես կուղեկցեմ։ Արաս դե մինչև սոված չեն մերրում, զարկազը չեն բերում։ Ներողություն, հազար ներողություն պատահական ստացվեց։ Համարյա չի երևում։ Այ չուրքի գազող։ Սմպորտում ներար։ Էս էլ քեզ քաղաքավարի ընտրեցինք։
Արամ, դա այսօր քեզ շատ տարօրինակ ես պահում, ի՞նչն է պատճառը։ Պատճառը քո այսօրվա շլացուցիչ տեսքն է։ Միայն այսօրվա։ Ոչ։ Անկեղծ ասած, երբ քեզ առաջին անգամ տեսա, թույն դուրս շատ եկար։ Դու այնպես ինքնամոռաց էիր ինձ սիրահետում, որ նույնիսկ մոռացել էիր քո հարցազրույցի մասին։ Փաստորեն դու հասկացել էիր ու թեմ չէիր։ Գիտես, թենիսիստներն ունեն սնահավատություն, որ սերը կարող է խանգարել կարիերային։ Իսկ ես վաղվա խաղում պետք է անպայման հաղթեմ։ Լավ, պարզա։ Փաստորեն քեզ համար չեմպիոնի տիտղոսը ավելի կարևոր է, քան սերը։ Հավատա, հարցը չեմպիոնի կոչման մեջ չի։ Ես վաղը պետք է հաղթեմ հանուն իմ սիրած մարդու։ Քո կյանքում ուրիշ տղա կա։ Խոսքը մայրիկիս մասին է։ Ես քեզ պատմել էի, որ նա հիվանդ է։ Ինձ գումար է հարկավոր նրա վիրահատության ծախսերը հոգալու համար։ Վաղվա խաղում հաղթողը բացի չեմպիոնի կոչումից կստանա նաև դրամական պարգև։ Եթե ես վաղը պարտվեմ, ամեն ինչ կորած է։ Իսկ ուրիշ տղա իմ կյանքում չկա։ Ու եթե լինի, ես շատ կուզենամ, որ ինքը քեզ նման լինի, որովհետև դու լավն ես։ Ես լավը չեմ։ Լավն ես։ Խփում եմ, որ բնական լինի, որ անին էլ տենը հավատա, որ քեզ փախսել են խելոք պարտվի։ Սպասի, Ռաֆո, ամեն ինչ տենց հեշտ չի։ Անին։ Ես սիրարվել ես։ Ռաֆո։ Կարող է մենք էլ ենք սիրարվել։ Բայց դա չի նշանակում, որ պետք է ամեն ինչ կողքի դնենք ու մեր պլաններից հետ կանգնենք։ Ռաֆո ինձ այսօր անին պատմեց, որ նա Շատ լավ, ուզում ես ազատվես, բայց չի ստացվում։ Ռաֆո, դու ինչ չես լսում։ Ինչ է եղել։ Հայես սիրարվել եմ, բայց այդ չի պատճառը։ Անին իր մամայի վիրահատության համար գումար է պետք, որ ինքը կարա միայն մրցաշարը հաղթելու դեպքում ունենա։ Հիմա հասկացար։ Տենց աշխարհում լիքը հիվանդ մարդ կա։ Ինչ ես առաջարկում, մեր կյանքի ամբողջ աշխատածը կորցնենք, բոլորին բուժենք։ Ռաֆ, պարզա, որ չեն կարա բոլորին բուժենք։ Բայց անի մամայի կյանքը կոնկրետ մեզանից է կախված։ Չես հասկանում, մարդու կյանքը աշխարհում ամենաթանկ բանն է։ Ու եթե դա մեր համար էլ արժեք չունի, ուրեմն մենք բուժվելու կարիք ունենք։ Ինչ ասեմ։ Դու ես բերմենչի ամենախելացին, մարդկայինը, բարին։ Ես ինչ։ Ես կատարող եմ, հնարավոր վազի ես արա, վազի են արա։ Ես ով եմ, որ քո այդ վիճ եմ, այստեղ էլ անելու բան չունեմ։ Առավոտ գնում եմ։ Արդեն մեկ շաբաթ է թենիսի առաջնությունը անտարբեր չի թողնում ոչ մեկի հաշված րոպեներ անց մենք ականատես կլինենք այս առաջնության ամենագլխավոր իրադարձությանը՝ եզրափակչին։ Լարված հանդիպումների արդյունքում պարզ դարձան երկու լավագույն թենիսիստուհիները, որոնք այսօր կպարզեն, թե ով է նրանցից ուժեղագույնը։
Ես բազմիցս կրկնել եմ, թող հաղթի ուժեղագույնը։ Ավելի բարդ մրցաշարերում եմ հաղթել։ Վստահ եմ, որ այս մեկն էլ բացառություն չի լինի։ Դե ինչ, հաջողություն ենք մաղթում թենիսիստուհիներին այսօրվա խաղում։ Ինչպես ասում են, հաղթողն իր հետ կտանի ամեն ինչ, իսկ պարտվողն ընդհանրապես փոփանքի խոսքեր։ 3 գեյմ անընդմեջ հաղթում է Անի Մարտիրոսյանը, ու եթե այսպես շարունակվի, այս տարի մենք նոր չեմպիոն կունենանք։ Այո Կարեն, բայց արի հիշենք Իվետայի յուրահատուկ պարտավորության մասին։ Ռոբերտ Իմիջայլոց ջարդված ռակետների քանակից կարելի է ենթադրել, թե քանի սեթ է տանուկ տվել Իվետան։ Հետական մատուցմանն է պատրաստվում Անի Մարտիրոսյանը։ Աղվան ջան, հլը գարչեցան փոխանց։ Արես խոտոգին խազեն, તો թենիսի չէ օպերետ է դա։ Անամ, կետ բանն եմ ասենում։ Խաղից հետո։ Այժմ թենիսիստուհիները գնում են ընդմիջման, իսկ մենք կհանդիպենք 15 րոպեից։ Ես հեսա կգամ։ Քանին պիջումա, ինչ բերեմ։ Խոսի շարմա, պապա։ Ինձել են ձեթով պերաշկիներից մեզ։ Ժաննա։ Մի քիչ կուլտուրա ու տակտի զգացում բեր, ախոն։ Արա կեչուպով կուլտուրա բերեք, արա։ Բարև, չուլքու արև։ Աղոն ձեզ հիմա ժամանակը չի նայպես ուտ ինչ են անում։ Ես ովքեր են։ Սպասես փեսակացողներով զբաղվենք, հետո կանրադառնամ քեզ։ Միցը պրտա, ինչքան շուտ գործը վերջացնենք, ենքան շուտ կազատենք։ Հա, արա, ես դուքները չերիկից միջև վերջանեք ձեր գործը։ Հիմա ձեր տեղը մենք պետք է վերջացնենք։
Ահա, գնաց։ Եթե չպարտվես, Արամին կսպանեք։ Սպասենք խաղի ավարտին։ Ռաֆո, դու չես գնացել։ Քո մեքենայով հեռու չես գնա։ Հոնդու հիմար չես, էսի չես անում։ Վատ ես կոչն եմ պոկում։ Դու մի քիչ արագադրի չեմ կարող ես գեզի երկար պահեմ։ Սպասեք, ես եմ ռուլի լստելու։ Արագ քշի։ Ջոգինգի ճարի, արա ջայլությունը ծեիշ է, տեսան դրան ոնց խեղդեպի։ Բրել էին։ Հլը մի ռոպ է, ես շուրկի գզողի ճանաչում ես։ Հա, ընկերս է։ Բայց մտել էր իմ դու, որ կողություն աներ։ Գիտեմ, ես էի խնդրել աղվան բարիսիչ։ Ուրեմն ասում է երկուսը թե չուրկի գզողեք, հիմա ինձ ամեն ինչ չպատմեք, հավի պես գլուխներդ բոկելու եմ։ Կարծես թե սպորտային բախտը երես է թեքել անից եւ միայն հրաշքը կարող է փրկել նրան։ Ինչ խաղադրույք, ինչ կապ է, ինչ անի, ափիրուզս։ Կներեք, բայց ես փիրուզին չեմ սիրում։ Էդ ոնց, Արիստելը։ Դոպ, Աղվանջանի թողլը, թողլը։ Պապա։ Քեզ այդ ամեն ինչ նորմալ է։ Հա, ես նորմալ եմ, իսկ դու։ Ուշացել եմ։ Ոչինչ։ Ես քեզ կսպանեմ։ Ինչ է կատարվում, դուք ով եք։ Ինչ ա եղել, պապա։ Ես քեզ չի սիրում։ Ոնց, հարսանիք չի լինելու։ Ինչ հարսանիք։ Դու միջև մաչը ջոգեցիր, որ սաղից մատի վրա պրեսրել է, կեզ էլ է դա։ Ինչ ես գորգորում, տղու որ շտապ փող պետք չլներ, ինչի պետք ես խես, թե իսես դու հուլ խապես։ Ես դու ուրեմ ամեն ինչ իմացել ես ինձ ոչ մի բան չես ասել։ Եկա կնիկ ես, ավելի աղվանջացամ է։ Պապա, ես ավելի լավ Բարի կտավ, հա։ Սաշկյան կես պտի վերանը տնեն, բամբակով ջուր կացած։ Ես կնիկիր եք ամիս աշխատավար չի ստացել։ Ոչ մի բարի չես Արամ, ինչ է կատարվում։ Ինչ փող։ Ինչ ես խաբել։ Որպեսի խաղադրույքով գումար աշխատեի, ես մշակել էի ստոր պլան, ըստ որի դու պետք է սիրահարվեիր ինձ ու պարտվեիր հանուն սիրո։ Քո պլանը լիովին իրագործվել է։ Ես սիրահարվել եմ ու պարտվել։ Շնորհավորում եմ։
կարելի է։ Պետք է նայելի, էլ չեն գալու ձեր հավաքներին։ Բայց ես դրա համար չեմ եկել։ Պարզվեց դրանք սեկտա են։ Դուրս եկա։ Հələ նայ, այսին երկուսը չեմ, որ ինձ առևանգել էին։ Ճիշտ է։ Այ ես հենց այդ հարցով եմ եկել։ Ես պիտի խոստովանեմ։ Ես տեսել էի ոնց են Բագրատի թիկնապահները մտնում ձեր սենյակ։ Ու ձեր համարից գտա այս բզեզիկները։ Դեժուչոկները։ Այ հիմա պարզ է, սրանք որտեղից մեր ամեն մի քայլի մասին գիտեին։ Փաստորեն այս ամեն ինչի հետևում Բագրատն է կանգնած։ Ես կարող եմ ձեզ օգնել։ Ես ինչ ես բեղերը կպցրել։ Դե նավսյակ էլ։ Կարող եմ ձեր մենեջերին տեսնել, կարևոր ինֆորմացիա ունեմ հայտնելու։ Բագրատի մոտ։ Մի րոպե։ Այս սրանց մոտ էր։ Աստորեն սենց անշնորհ ձևով եք եկել, հա։ Դե ասին դատարկ ձեռներով չգանք։ Կես ժամով աութեղի։ Խնդրեմ, սա էլ ձեր պատվերը։ Սպասի։ Դատելով ես լսող սարքերից, հիմա ամենակիչը մի 50 ոստիկան դրսում սպասում է հարմար պահի, որ ներս մտնի ու ինձ ձերբակալի։ Դուք էլ ձեր կարճ խելքով մտածում եք ինձ խոսացնեիք, խոստովանություն գործեիք։ Չեք հասկանում, որ դրանով ինձ խորը վիրավորում եք։ Ուրեմն ձեր կարծիքով ես այդքան անասուն եմ, որ այս ժանագին ներկայացման կուտը պիտի ուտեի։ Գիտեք, ձեր նման քանի բեմադրող ռեժիսոր եմ թաղել։ 5 տարի ամալից եք ընկել են հետևիցս, բայց ոչ մի ապացույց չունեն։ 2013-ին ֆուտբոլի դարպասապահի նշանածին էինք փախցրել։ 2014-ին սուդիայի երեխեքին ու ֆինալը կրեցինք։ Այս տարի էլ լսած կլինես, քեզ փախցրինք ու գավաթը տարանք։ Վատ փող չաշխատեցինք։ Իսկ եկող տարի Անիիդ կկպցնեմ ու ինքը կդառնա իմ անձնական օգտագործման թենիսիստուին, բոլոր իմաստներով։ Ու չնայած այսքան բան իմացաք, ձեզ բաց եմ թողնելու, որովհետև ոչ մի ապացույց չունեք։ Գնացեք ու տեղեկացված ուլի պես ապրեք ձեր անպետք կյանքը։ Արի տար սրանց։ Բարև ձեզ։ Բզեզիկը ձեզ,
Իսկ շամպայնը ձեզ գաղութում հաստատ պետք չի գա։ Բոլոր լրատվական միջոցների ուշադրության կենտրոնում է գտնվում հայտնի գործարար Բագրատ Տերմանյանի ձերբակալությունը, որը տեղի ունեցավ այսօր առավոտյան։ Վաղուց էին լուրեր պտտվում Բագրատ Տերմանյանի ապօրինի գործունեության վերաբերյալ։ Իսկ այս սպորտային խարդախությունը ինձ թվում է առիթ կհանդիսանա, որպեսզի համապատասխան մարմինները ստուգումներ իրականացնեն նրա գործունեության ուրիշ ճյուղերում։ Իսկ ակտիվիստների հարցին Հետո էլ երեխեք, հետո։ Բագրատ Տերմանյանի ձերբակալությունից հետո անհերքելի փաստերի հիման վրա տեղի ունեցավ օրերս կայացած թենիսի մրցաշարի եզրափակիչ խաղի արդյունքի վերանայում, որի արդյունքում Իվետ Ասահակյանի հաղթանակը չեղյալ համարվեց եւ գավաթ ու գումարային պարգևը հանձնվեց Անի Մարտիրոսյանին։ Իսկ խարդախության արդյունքում տուժած անձանց բուկմեյքերական ընկերությունները վճարեցին շահումները։ Մի տխրեք, կարևորը լավ գործ եք արել, մարդու կյանք եք փրկել։ Արա, բա իմ փողը երբ եք տալու։ Բարև ձեզ։ Ինչպես արդեն տեղյակ եք, բանկը վաճառել է ձեր սրճարանը։ Խնդրում եմ, այս թղթերը ստորագրեք, որովհետև հիմա սրճարանի նոր տերն է գալու։ Կոֆե կխմես։ Իհարկե ոչ։ Ահա եւ նա։ Խնդրեմ, ծանոթացեք։ Մենք արդեն ծանոթ ենք։ Ծանոթ եք։ Այո։ Ես նրան սիրում էի, իսկ նա ինձ խաբեց։ Ով։ Ես գիտեմ, որ աններելի արարք եմ գործել, բայց շատ եմ ուսում, որ աների ինձ։ Սպասի։ Մեկ էլ խնդրում եմ, ասա, որ ես շատ եմ սիրում իրան։ Ասում է, Ես որ լսեցի։ Դե ես երևի գնամ։ Թղթերը սեղանին են։ Դες գնամ, ճանապարհ եմ։ Դե ես էլ գնամ։ Մի խոսքով գնամ։ Մամաս արդեն լավ եմ։ Շնորհակալություն։ Լավ, երևի ես էլ գնամ։ Իսկ մենք կարող ենք նորից հանդիպել։ Իհարկե։ Ամեն օր։ Քանի որ դու արդեն իմ աշխատողն ես։ Եվ տեղեկացնեմ, որ ես շատ խիստ տնօրեն եմ լինելու։ Ու փետուրներդ պոկելու եմ խիզախարծիվ։ Ոնց ասես, պայծառ արև։ Մենք մի հատ էլ անավարտ գործ ունենք։
Լյով, չես նկարվում։ Լյով չես նկարվում, լյով։ Լյով չես նկարվում։